վրացական ալրաղացներն սկսել են աշխատել։ Ալյուր արտադրողների ասոցիացիայի տվյալներով հունիսի 12-ից Վրաստան ներկրվող ալյուրի վրա ժամանակավոր մաքսատուրք սահմանելուց հետո տեղական ալրաղաց գործարանները սկսել են գործել և վրացական ծորեն ընդունել։ Հացահատիկային ֆերմերների ասոցիացիայի ղեկավար Նիկոլոս Բենիադին ասել է, որ այս ընթացքում վաճառել են 1000 տոննա ծորեն, որը կազմում է բերքի ընդամենը 10%-ը։ Ալրաղացների ներկայացուցիչներն ասում են, որ դեռ չեն կարող ավելացնել իրենց արտադրության հզորությունը, քանի որ շուկայում դեռ մեծ քանակությամբ էժան ներկրված ալյուր է մնացել։ Ըստ այդմ, մենք չգիտենք, թե երբ և ինչ գնով կամ ինչ մեխանիզմով կկարողանան քանձնել և նախորդ տարվա և նոր բերքը, ասել է Բենիադին։